պրոցեսում որևէ աշխարհ քաղաքական ենթատեքստ, կոնտեքստ եւ դավադրություն չկա եւ Հայաստանի արտաքին քաղաքականությունը կլինի շարունակական։ Պարոն Հաշինյան, եթե հանրապետական կողմից ձեր տեխնատուսանը եւ ձեր ծրագրին, դուք ինչպես եք պատկերացնում արտաքին ընտրությունների գնալը։ Դրա համար կա ներողություն խնդրում։ Դրա համար կա սահմանդրական մեխանիզմներ եւ մենք այդ սահմանդրական մեխանիզմները կկերանք։ Այսինքն դուք բոլոր դեպքերում գնալու եք դրա։ Այդպես կարծում եմ, որ մենք բոլորս հասկանում ենք, որ այս իրավիճակը վերջնականորեն լուծված չի համարվի, քանի դեռ արտահերթ ընտրություններ կա չեն։ Համոզված եք, որ կանտրեին։ Դուք նշել եք, որ ես մեկական վերահսկում եմ։ Համաշխարհային դուք ասցիք, որ բանավորը եղել է հայտարարությունը հանրապետական կուսակցության եւ ես ասցիք, որ բանավոր այսպեսի երկրորդական կազմակերպի արդեն չէ։ Չէ, դե հիմա ինչքան հասկացա հարցազրույցներում եւ այլն հայտարարական շատ կոնկրետ հայտարարություններ եղել է։ Եվ մենք շարունակ ենք շփումները, այսինքն ինչպես երեք հանրավակում ասցի, եթե անհրաժեշտություն կլինի, կարծում եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները նույնպես իրավիճակը գնահատում են եւ այսինքն մեր կազմակերպչական ռեսուրսները եւ մտնոլորտը բավարարելու որ եթե անհրաժեշտություն լինի մեր գործողությունը։ Մայիսի 8-ին արձանագրել են, որ չի խոչընդոտվի, բայց պարզվեց, որ դա քվորումի մասին է, հիմա սատարել բառն է, հանրապետական խմբվածությունը աջակցել բառն է օգտագործում։ Կարծում եք, որ իրավիճակը կարող է հրկընվել, թե դուք համոզված եք, որ ամենից նման իրավիճակ չի կրկնվի։ Գիտեք, ես հույս ունեմ, որ նման իրավիճակ չի կրկնվի, բայց ելի եմ ասում, մենք պատրաստ ենք իրադարձությունների զարգացման ցանկացած։ Ամսիոթին ակցիան եմ դնելու են ազգային տեղի ժամի մասին կարող է տալ։ Այդ ընտրությունների մասով հանրապետականը պատրաստ չէ ռեյտինգային ընտրակարգից, այսպես ասած հրաժարվելու, դուք պատրաստ եք ռեյտինգային ընտրակարգով արտահայտել։ Բոլոր հարցերը կքննարկվեն եւ կլուծվեն։ Այսօր Խմբարցյան իստին հիմնական քննարկումը ՀԿ-ի հետ լիներ է, ձեր մնացած օրակարգի հստակեցնել։ ՀԿ-ի հետ չէ հանդիպման ֆորմատի մասին ես չեմ կարող ասել, որ Խմբարցյան իստի ֆորմատով է լինելու հանդիպումը, չեմ կարծում։ Զասալ, դուք պատրաստվում եք պայմանավորվածություններ ձեռք բերել օրակարգի մնացած հարցերի հետ կապված ընդհանրական օրենսդրությունների փոփոխություն։ Խոսքը ամսի 8-ին ընտրությունների մասին է։ Իսկ հետագայում աշխատանքը ինչպես եք պատկերացնում, եթե իրենք շարունակում են ազգային ժողովի մնալ մեծամասնություն եւ ընդհանրական օրենսդրությունների փոփոխությունների մասին օրենքի։ Ես աշխատանքը պատկերացնում եմ քննարկումների մթնոլորտում, աշխատանքային մթնոլորտում, եւ ինչպես նախկինում ասել եմ, մեր նպատակը Հայաստանում համերաշխության Ջորջան Ձվանի խոսում կներ համերաշխության եւ ազգային միասնության մթնոլորտի հաստատումն է, եւ այդ խնդիրը լուծելու համար կա կամ բոլոր նախապատմությունը։ Պարոն Փաշինյան, ես մտածում եմ համայնությունը փոխելու մասին։ Ես չեմ կարծում, թե հիմա մենք պիտի այդպեսի հարց քննարկենք, որտեղ մենք մտածում ենք ժամանակավոր կառավարության ծրագրման մասին։ Այդ հարցերը թեմային, որ կարծում եմ նախագահական շրջանի կքննարկեն, բայց ընդհանուր առմամբ ես չեմ կարծում, թե սահմանադրությունը անկապ փոխել է, հետո ինձ փոխել է, հետո ինձ փոխել է, դա լավ պրակտիկա է։ Այսինքն մենք պետք է հասկանանք գործող ինչ որ սահմանադրություն մեզ ինչում է խանգարում, եւ եթե խանգարում է, արձանագրենք դա։ Իսկ կարծում եմ, թե նման հարցերը պետք է ոչ թե վարչապետի կամ քաղաքական որևէ ուժի մակարդակով լուծվի, այլ այդ մասին լինի
ըմբռնում հարության շրջանը եւ քաղաքական դաշտում եւ լինի դրա անհրաժեշտություն։ Պարոն Պաշինյան, արդա այդ ընդունությունների ձեզ համար ընդունելի ժամկետները որոնք։ Եթե մեզ համար ընդունելի ժամկետներ կան, բայց ելեմ ասում այդ հարցի վերաբերյալ կարևորը, որ ոչ թե ինչ որ մեկի պատկերացումը պարտադրվի մյուսների, նրանք ունենում ընդհանուր ճանապարհում եւ որպեսզի քաղաքական ուժերի առնվազն մեծամասնության համար ընդունելի։ Պարոն Փաշինյան, որ ձեզ առևանգեցին Արցախի փողոցից, դրանից հետո դուք հանդիպեցիք սերսացիան։ Ոչ, ոչ։ Պարոն Փաշինյան, ինձ ուրիշ լեգենդներ են պատմում։ Ես ձեղել եմ Սևանի 10 լեգենդներ կան, ես չեմ կարող բոլորը հիմա հաշտակել։ Ինձ ամիջապես տեղափոխել են ոստիկանության Սևանի բաժին, որտեղ ես մնացել եմ մինչև ինչ-որ ժամանակ, որտեղ ժամացույց չեմ մնացել, չեմ կարող ասել, քանի ժամանակ եմ մնացել, որից հետո ինձ տեղափոխել են Երևանի ձերբակալվածների պահպանման վայրում, ես ինձ այցելել են Արաբաբլոն, Հրանտ Մանքայան և Կարեն Մարկոյան։